Բարև ձեզ։ Ռազմիֆոն ներկայացնում է Ադրբեջանում անցնող շաբաթ ռազմական ոլորտի կարևորագույն իրադարձությունները։ Ադրբեջանի նորությունները ձեզ համար կներկայացնի Անի Մարկարյանը։ Ադրբեջանի զինված ուժերում մեկ օրում երկու միջադեպ է գրանցվել։ Նոյեմբերի 14-ին Ադրբեջանի զինված ուժերի զորամասերից մեկի 19-ամյա զին ծառայող Շահմարդանով Մուսեիբ Շահին օղլուն ծանր վիրավորվել է, իրեն ամրակցված ինքնաձիգից արձակված կրակից։ Հայտնի է, որ զին ծառայողը զորակոչվել էր Զագաթալայի շրջանից։ Նկատենք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հրաժարվել է մեկնաբանություններ տալ միջադեպի առնչությամբ։ Պարզ չէ նաև, թե որ շրջանում տեղակայված զորամասում է գրանցվել միջադեպը։ Նույն օրը, նոյեմբերի 14-ին հայտնի է դարձել առաջնագծի հատվածում Ադրբեջանի զինված ուժերի 19-ամյա զին ծառայող Էլման Սուլեյմանովը իրեն ամրակցված ինքնաձիգից կրակ է բացել անզգուշությամբ։ Դրա հետևանքով վիրավորվել է 19-ամյա զին ծառայող Նաթիկ Ասադովը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաստատում է փաստը։ Նոյեմբերի 15-ին Ադրբեջանում Բաքու-Ղազախ ավտոճանապարհի 386-րդ կիլոմետրին Շամխորի շրջանում ճանապարհատրանսպորտային պատահար է գրանցվել։ Ավտոմեքենաների բախման հետևանքով տուժել է Ադրբեջանի զինված ուժերի 3 զինծառայող։ Զինծառայողների անունները չեն հաղորդվում։ Նոյեմբերի 8-ին Բելագանում Տ-72 տանկը մտել էր ավտոբուսի մարդաշատ կանգառներից մեկը, գետնին հավասարացրել այն, ավտոմեքենաների վրայով անցնելով ընկել ջրանցքը։ Ապա գործակալությունը հաստատել է լուրը, զորամասի աղբյուրներին հղում տալով, իսկ պաշտպանության նախարարությունը նոյեմբերի 11-ին հերքում է այն։ Փաստերը հերքելուն միտված այս գործելավոճը բողոքի նոր ալիք է բարձրացրել պաշտպանության նախարարության դեմ։ Իրանը փակել է Ջուղայի հսկիչ անցակետը Նախիջևանի հետ սահմանին և Բիլասուվարին, Ադրբեջանի հետ սահմանին։ Երկու երկրների հարաբերություններում միջադեպը լարվածություն էր առաջ բերել։ Նոյեմբերի 9-ին անցակետերը բաց էին, սակայն միայն հետիոտների համար, այն էլ մասամբ։ Նոյեմբերի 9-ի դրությամբ ըստ ԱՊԱ իրանական կողմից ավելի քան 1000 ադրբեջանցի սպասում էր, երբ հնարավոր կլինի հատել սահմանը։ Բացի այդ, հերթի մեջ էին շուրջ 200 տրանսպորտային միջոցներ։ Նոյեմբերի 12-ին ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ իրավիճակը շարունակում էր լարված մնալ։ Իրանի ու Ադրբեջանի սահմանապահների հանդիպումը որևէ արդյունք չէր գրանցել, քանի որ հերթում կանգնած ադրբեջանական ավտոմեքենաների ու բեռնատարների թիվը ժամ առ ժամ ավելանում էր։ Նոյեմբերի 15-ին ադրբեջանական կայքերից մեկի փոխանցմամբ Բիլասուվարի անցակետը բացվել է ադրբեջանական տրանսպորտի համար, պաշտոնական արձագանքներ դեռևս չկան։ Նոյեմբերի 16-ին ԱՊԱ-ի փոխանցմամբ սկսել է գործել նաև Ջուղայի անցակետը։ Հոկտեմբերի 22-ին Ադրբեջանի պաշտպանության նախարար նշանակված զինված ուժերի գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը նոյեմբերի 13-ին այցելել է առաջնագիծ։ Այս անգամ նախարարը հանդիպումներ է ունեցել Բեյլագանի բանակային 2-րդ կորպուսում։ Ռազմական կրթության գծով ՆԱՏՕ-ի փորձագիտական խումբը նոյեմբերի 11-ին ժամանել է Բաքու Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ կադրային ու կրթական հարցեր քննարկելու։ Նոյեմբերի 15-ին Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը հաստատել է շրջանառվող լուրերը ներքին զորքերի նոր հրամանատար նշանակելու վերաբերյալ։ Ներքին զորքերի նորանշանակ հրամանատար գեներալ-մայոր Շահին Մամեդովի մասին քիչ բան է հայտնի։ Նա նախկինում պաշտոնավարել է որպես ներքին զորքերի շտաբի պետի տեղակալ։ Շնորհակալություն։